Ակադեմիկոս Վիկտոր Համբարձումյանի ծննդյան 99-ամյակը երիտասարդներին մեծ գիտնականի ու ներանվաճումների մասին տեղեկացնելու համար ամեն տարի կազմակերպվում են աստղադիտական դիտումներ։ 1946 թվականին Հայաստանում հիմնադրվեց Բյուրականի աստղադիտարանը, որի շնորհիվ Հայաստանը նույնպես մասնակից դարձավ համաշխարհային աստղադիտական նվաճումներին։ Իսկ հիմնադիր տնօրենը աշխարհահռչակ ակադեմիկոս Վիկտոր Համբարձումյանն էր։ Սեպտեմբերի 18-ին լրացավ ակադեմիկոսի ծննդյան 99-ամյակը։ Այս առիթով արդեն 4-րդ տարին Ռուբեն Բունյատյանի եւ Նոր Սերունդ Մշակութային Միության նախաձեռնությամբ անց են կացվում աստղադիտումներ։ Ճիշտն ասած, ամենաառաջի տարին մի հետաքրքիր բան տեղի ունեցավ, որից հետո մենք որոշեցինք պարտադիր պիտի շարունակենք։ Հորդորա տանձրևի ժամանակ, երբ որ հայտարարություն էր եղել, մենք ուղղակի որ հայտարարություն տվել ենք եւ եկանք այստեղ, տեսանք որ արդեն ամբողջ է հավաքված։ Նույնիսկ հորդարատ անձրևի ժամանակ մենք գտանք, որ ուրեմն անհրաժեշտությունը կա նմանատիպ միջոցառման, ու ընդհանրապես մարդկանց հետաքրքրությունը դերձերք եկել է վաղանջական ժամանակներից, իսկ հիմա մենք զուգակցում ենք երևի հաճելին օգտակարի հետ, չթողնելով որպեսի հանրությունը կամ ընդհանրապես երիտասարդության մեջ պրոպագանդելով Վիկտոր Համբարձումյանի գործը եւ ավանդը։ Այցելուներին իր աշխատիտակներ սիրով տրամադրում է Ռուբեն Բունյատյանը եւ պատմում, թե ինչ կարելի է տեսնել երկնակամարում երեկոյան ժամերին։ Տիեզերքը եւ աստղերի շարժումը ամենևին կապված է մեր ցանկություններից, բայց այս տարի երկինքը ավելի, ինչպես ասում են, բարեհաճ գտնվեց քան անցյալ տարի, եւ հիմա կարելի է դիտել Լուսինը եւ Յուպիտեր մոլորակը, եւ մեր աստղադիտակները հնարավորություն են տալիս դիտարկելու նաեւ Յուպիտեր մոլորակի Գալիլեյան ուրեմն արբանյակները։ Աստղադիտական դիտումներին մասնակցում էր նաև Թեհրանի ժամանած մի խումբ երիտասարդներ։ Նրանք այցելել էին Բյուրականում Վիկտոր Համբարձումյանի տուն-թանգարան եւ անհամբեր սպասում են հաջորդ այցելություններին։ Մենք Թեհրանից ենք ժամանել։ Այստեղ ենք Բյուրականի աստղադիտարանը տեսնելու առիթով։ Վիկտոր Համբարձումյանի անունը լսել էինք, սակայն այցելելով նրա տուն-թանգարան նրա մասին ավելի շատ տեղեկություններ ստացանք։ Հաջորդ տարի կնշվի Վիկտոր Համբարձումյանի ծննդյան 100-ամյակը։ Այս առիթով Ռուբեն Բունյատյանն առաջարկ ունի։ Ես ուզում եմ մի առաջարկություն անել, որ կարծում եմ, որ Հայաստանի իշխանությունները եւ հայ ժողովուրդը այս օրը Հայաստանում պետք է պաշտոնապես հայտարարվի աստղագիտության օր։ Եվ քանի որ հաշվի առնելով նաեւ այն հանգամանքը, որ մեր երկիրը շատ եւ հայ եւ օտար աղբյուրներից ելնելով կարծես թե եղել է աստղագիտության օրերաններից մեկը։ Սեպտեմբերի 9-ից 18